Կորնիձորում Լեռնային Ղարաբաղի մուտքի մոտ սպասող Հայաստանից ուղարկված հումանիտար 22 գուբերնատորներին 3 միացել է եւս 10 Ֆրանսիայից մեր երկիր հասած հումանիտար օգնությունն է։ Փարիզի քաղաքապետի գլխավորած պատվիրակությունը Ֆրանսիայի մի շարք ռեգիոնների կողմից ուղարկված հումանիտար այդ շարասյունը ուղեկցեց մինչև Կորնիձոր։ Այսուհանդերձ ոչ այս, ոչ հուլիսի 26-ից նույն հատվածում կայանաց հումանիտար Ավտոս Շարասյանը հնարավորություն չի տրվել մուտք գործել Լեռնային Ղարաբաղ։ Ըստ գործադրի ղեկավարի, այս ամենը նշանակում է, որ Ադրբեջանը Ռուսաստանի Դաշնության Խաղաղապահ զորախմբի ներկայությամբ շարունակում է Լեռնային Ղարաբաղի հայությանը ծովամահության միջոցով ցեղասպանության ենթարկելու քաղաքականությունը։ Այդ քաղաքականության հիմնական նպատակն է Լեռնային Ղարաբաղի տարածքը ազատել հայերից։ Ինչպես նախկինում ասել եմ, այս հրեշավոր ծրագրի զարգացման սցենարներից մեկը հետևյալն է. Ադրբեջանը պլանավորում է հումանիտար ճգնաժամի ամենասուր հատվածում, կամ գուցե ավելի սուր հատվածում, միակողմանիորեն բացել Լաչինի միջանցքը, այսինքն Լեռնային Ղարաբաղից թույլատրել մարդկանց ելքը եւ թույլ չտալ վերադարձը։ Հրեշավոր է Ադրբեջանի ծրագիրը ցեղասպանության եւ հայազրկման այս քաղաքականությունը կյանքի է կոչում 21-րդ դարում միտես միջազգային հանրության, Փաշինյանն է արձանագրում։ Այսուհանդերձ, ինչպես եւ նախկինում ասել եմ, ստեղծված իրավիճակի ելքը տեսնում եմ միջազգային մեխանիզմի շրջանակներում Բաքու Ստեփանակերտ երկխոսության միջոցով։ Կառավարության մասնաբաժինը փոխհատուցելու նպատակով գործադիրը Սուրբեյցյոն 48 ծրագրի համար 3 միլիարդ 44 միլիոն դրամ հատկացրեց 25 համայնքի։ Եթե տնտեսվարող սուբյեկտը նվազ ռիսկայնություն է ներկայացնում մաքսային իրավախախտումների տեսանկյունից, ՊԵԿ-ը նախատեսում է հատուկ կարգավիճակ տալ տնտեսվարողին։ Այդ կարգավիճակը հնարավորություն է տալիս տնտեսվարողին օգտվել մի շարք մաքսային պարզեցված ընթացակարգերից։ Եթե ավելի պարզ ձևակերպեմ, փուլ առ փուլ տնտեսվարող սուբյեկտը դառնում է ինքը իր մաքսային տեսուչը եւ մաքսային մարմնի հետ հարաբերությունները հասնում է մինիմումի։ Այսինքն այդ բրոքերի թղթային գործողությունները հանում ենք։ Այո։ Ամբողջությամբ, որ այո, ժամանակակար։ Միջայլոց ասեմ, այդ թղթային գործողությունները կոռուպցիան ուղեկցող հիմնական գործոնն է, որ թղթերի արանքում սենց ինչ որ ուրիշ բաներ էլ ադրվում եւ այդպես շրջանառվում։ Վաղվանից դպրոցներում կներդրվի պետական նոր չափորոշիչ, երկրորդ, հինգերորդ, յոթերորդ, 10-րդ դասանի դասագրքերը միանգամայն նոր պետք է լինեն։ 10-րդ դասանի նոր դասագրքերի ներդրումը կհետաձգվի մինչեւ 2024 թվական։ Մրցույթը չի կայացել։ Մեր երկրում ավելի քան 10 տարի, 15 տարի նոր դասագրքերի մրցույթներ չեն արվել։ Սակայն այնպես չէ, որ մյուս դասարանների միանգամայն նոր դասագրքերն արդեն պատրաստ են։ Մյուս բոլոր դասարաններում դասագրքերը կարելի է ասել, որ ճնշող մեծամասնությամբ ունենք, դրանք արդեն հասանելի են էլեկտրոնային տարբերակով ուսուցիչները ընտրել են։ Նոր ուսումնական տարվա մեկնարկից 1 օր առաջ է ԿԳՄՍ նախարարը տեղեկացնում, որ նոր դասագրքերի տպագրության գործընթացը դեռ ընթանում է եւ բառացիորեն այս օրերին դրանց մի մասն արդեն դպրոցներում կլինեն։ Մյուս մասը սեպտեմբերին։ Այստեղ իհարկե որոշակի կազմակերպման խնդիր կունենանք դպրոցներում աշխատանքների, բայց նախորդ օրերին շատ ինտենսիվ աշխատել ենք բոլոր դպրոցների հետ եւ ընթացքում էլ կապի մեջ ենք լինելու, միչեւ դասագրքերը ամբողջ ծավալով լինեն դպրոցներում։ Արմեն Հովակիմյան, Աշոտ Ադումյան, լրաբեր։